Washington մշտապես հնարավորություն էր կփնտրե Հայաստանի եւ Ադրբեջանի արդակին կորդոսնախարարներու հանդիպման համար։ Miller. Blinken Aliyev-ին հետ քննարկած է Ադրբեջանի գողմեն միջազգային բարդավորությունները գադարելու հարցը։ Իրան հյուսիսարավմիջանցկի նախագիծը իրագործելու համար Ռուսաստանի աջակցությունը կգնգալե Աբդուն Նասեր Համմատի։ Իրանի նախագահ Ամիրիգաբիդի մեկնի մասնակցելու Մագի գլխավոր վեհաժողովի 79-րդ նստաշրջանին։ Իրան միջուկային զենք չստեղծեր Հութիներուն ալ հրցիրներով չի զիներ Փեզեշկյան։ Ամերիկան հույս ունի, որ Վրաստանի իշխանությունները կվերադառնան այն ուղին, որ երկրի քաղաքացիները գուզեին տեսնել Միլլեր։ Ռուսաստանի նախագահ միջուկային աղետը գանխելու համար ամեն ինչ կնե Վոլոդին։ Կիևին հերահար զենքերու օգտագործումը թույլատրելու մասին որոշումը իրենք երկիրները կգայացնեն ոչ թե Տաշինքը, Ստոլտենբերգ։ Եվրոպայի մեջ ջրհեղեղներ են դասեն ավելի զոհեր գան։